Սիրելիներ, մայրաթոր Սուրբ Էջմիածնում ահավասիկ 4-րդ անգամ գումարվում է թեմական ներկայացուցչական ժողովը։ Որպեսզի քննության առնենք եւ բարվոք լուծման առաջնորդենք եկեղեցական մեր կյանքում առկա հարցերն ու խնդիրները, ի նպաստ մեր եկեղեցու տիրավանդ առաքելության զորացման։ Իրողություն է, որ եկեղեցական եւ ազգային մեր կյանքն այսօր իսկյուրս աշխարհի դարձել է առավել փոխշաղ կապված, քան 10 կամ նույնիսկ 5 տարի առաջ էր։ Ազատ եւ անկախ մեր պետականության պայմաններում շարունակ զորանում են հայրենիք եւ սփյուռք կապերը, արդյունավորվում համատեղ ծրագրերն ու միջոցառումները, ինչը նաեւ ենթադրում է, որ առավել դյուրին պիտի լինեն մեզ հուզող հարցերի եւ մեր առջև կանգնած հրամայականների կարգավորումները։ Բարեփոխվում է եկեղեցական մեր կյանքը, Աստծո խոսքի քարոզությունը առավել լսելի է դառնում մեր ժողովրդին, նորոգվում են մեր դարավոր սրբատեղիները, կառուցվում են նոր եկեղեցիներ, տպագրվող հոգևոր գրականությունը, հեռուստատեսային եւ ռադիո հաղորդումները գալիս են կրթելու եւ ամրապնդելու հավատն ու քրիստոնեական ճանաչողությունը մեր ժողովրդին։ Ինչպես տեսնում եք, Հայոց Մայրաթորը նույնպես դիմավորում է ձեզ մեծ փոփոխություններով, բարեզարթման աշխատանքներով, նաեւ մեր հոգևոր կյանքի զորացման հույսերով։ Այս տեղաշարժերում Աստծո բարեխնամ կամքն ու օրհնությունն ենք տեսնում, որի առջև առավել պարտավորված ենք բոլորս, բարեպատեհ ժամանակը ծառայեցնելու իր նպատակին։ Ժամանակն է, որ մեր եկեղեցական կյանքը մի նոր որակ ձեռք բերի, խարսված եկեղեցական կանոնական հիմքերի վրա, առաջնորդվելով կառուցվածքային և կազմակերպական հստակ մոտեցումներով ու դրույթներով։ Ժամանակն է իրականացնել կանոնական, ծիսական և վարչական բարեկարգությունները, որոշակիացնել և բանաձևել մեր օրերում բարձրացող հարցադրումների վերաբերյալ հայ եկեղեցու դիրքորոշումները, որպեսզի առավել արդյունավետ լինի մեր եկեղեցու առաքելությունը և շարունակ աճող ու զարգացող հավատավոր մեր զավակների հոգևոր կյանքը։ Եկեղեցական և ազգային մեր կյանքի դրական զարգացումների ու ձեռքբերումների կողքին վճիրներ պահանջող շատ հրամայականներ ու մարտարաբերներ ունենք։ Հայրենիքի և սփյուռքի որոշ թեմերում լիովին կազմակերպած չեն ծխական համայնքները։ Շատ համայնքներ, հատկապես եվրոպական երկրներում, որոնք առաջացել են մեր ժողովրդի տեղաշարժերի արդյունքում, չունեն կանոնադրություն, մնայուն քահանաներ և աղոթատեղիներ։ Հայրենիքում նույնպես աղոթատեղիներ և մնայուն քահանաներ չունեն քաղաքային և գյուղական բազմաթիվ համայնքներ, իսկ մեծ թվով վանքեր ու սրբատեղիներ կարիք ունեն հիմնանորոգման։ Այցելու հոգևորականի սպասավորությունը, որքան և ջանք ներդրվի, չի ապահովում ցանկալի արդյունք։ Սփյուռքի համայնքներում շարունակվում են օրախնդիր մնալ ազգային ինքնության, հայոց լեզվի ու հայկական դպրոցների պահպանության հրամայականները։ Խնդիր ունենք երիտասարդությանը ավելիով ներգրավելու եկեղեցական ու ազգային կյանքի մեջ։ Այսօր համընդհանուր աշխարհիկացման պայմաններում նահանջում է հոգևորի կարևորության գիտակցումը։ Բազում հավատացյալներ կապված են մնում եկեղեցուն ավելի ավանդույթի ուժով, քան կրոնական խորը ապրումով և գիտակցումով։ Հայաստանում և Արցախում ժողովուրդը ապրում է շարունակվող շրջափակման և պատերազմի վերսկսման վտանգի պայմաններում, դիմակայելով տնտեսական, սոցիալական լուրջ դժվարությունների, ինչպիսիք են աղքատությունը, գործազրկությունը, արդյունքում և արտագաղթը։ Օգտվելով ժողովրդի նեղյալ վիճակից, հոգևորսություն են իրականացնում աղանդավորական կազմակերպությունները։ Եկեղեցական մեր կյանքում առկա այսպիսի և նման այլ մարտարավերներին պատասխաններ որոնելու նպատակին է կոչված թեմական ներկայացուցչական ժողովը։ Այսօր, սիրելիներ, համայն մեր ժողովրդի հայացքը տագնապով ուղված է դեպի Սիրիա, որտեղ պատերազմական իրավիճակի բոլոր դժվարությունները կրում են նաև հայ համայնքը։ Սիրիայում ընթացող զարգացումները հրատապ են դարձնում հարցի քննարկումը նաև այս ժողովում։ Սիրիաբնակ մեր զավակները կարիք ունեն շտապ
եւ մեծ օգնության ուսատարումին։ Աջակցելու համար Սիրիահայությանը մենք շրջաբերական գրություն հղեցինք մեր եկեղեցու թեմերին։ Արդեն 3 թեմերի եւ Մայրաթորի ներդրումներով Դամասկոսի թեմին փոխանցել են 200,000 ամերիկյան դոլար գումար Սիրիահայության կարիքներին տրամադրելու համար։ Լիահույս ենք, որ առաջիկային մեր թեմերից ակնկալվող օժանդակությամբ կկարողանանք ավելի մեծ գումար փոխանցել Դամասկոսի հայոց թեմին, քանզի մեծ են Սիրիայության կրածկորուսները եւ մնասները։ Գերաշնոր եւ հոգեշնոր հայրեր, պատվարժան պատգամավորներ, ժողովի օրակարգային հարցերից է հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումների կազմակերպումը։ Տարելիցն առանձնահատուկ է, եւ այն պիտի ոգեկոչենք առանձնահատուկ հնչեղությամբ, հանգրվան դարձնելով մեր արդար դատի հաղթանակի ճանապարհին։ Այսօր աշխարհի տարբեր պետություններ, միջազգային կազմակերպություններ, քույր եկեղեցիներ, առաջնորդվելով ճշմարտության եւ արդարության սկզբունքով, ճանաչել եւ դատապարտել են Թուրքիայի կողմից իրականացված հայոց ցեղասպանությունը։ Բարեհույս այս ընթացքը զորացնում է մեր ժողովրդի լավատեսությունը, որ այն կընկնի համընդհանուր դատապարտում։ Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցը, ինչպես բազմիցս տարբեր մակարդակներում բարձրաձայնվել է, մեզ պիտի առաջնորդի մշակելու ռազմավարությունը Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման, ինչպես եւ հստակեցնելու պահանջատիրության ու հատուցման մեր ընկալումները։ 100-ամյա տարելից առիթ է նաեւ հոգևոր եւ ազգային մեր կյանքի զորացման, հերոսական մաքարումներով ու ջանքերով վերածնված մեր կյանքի արժևորման եւ լուսավոր գալիքի հույսերի ամրապնդման, որոնց նույնպես պիտի ուղված լինեն նախատեսվող ծրագրերն ու միջոցառումները։ 100-ամյակին նվիրված մեր եկեղեցու միջոցառումները համադրելու եւ առավել արդյունավետ կազմակերպելու նպատակով մեր տնօրինությամբ ստեղծվել է հանձնաժողով Գերաշնոր Տեր Միքայել եպիսկոպոս Աջապահյանի ատենապետությամբ։ Սիրելի հոգևոր հայրեր եւ պատվարժան թեմականներ, մեր հորդորն է ձեզ, որ համագործակցեք հանձնաժողովի հետ, որպեսզի համայն մեր ժողովրդի եւ հայրենի պետության հետ մեր եկեղեցին ամբողջական տարողությամբ հիշատակի 100-ամյա տարելիցը հայոց ցեղասպանության։ Հայոց ցեղասպանության մեծ տարելիցի նախաշեմին մեր առջև բարձրանում է նաև ցեղասպանության նահատակների սրբադասման խնդիրը։ Այս ուղությամբ, ինչպես տեղյակ եք, աշխատում է ամենայն հայոց կաթողիկոսության եւ Մեծիտանեն Կիլիկիո կաթողիկոսության կողմից համատեղ կազմակերպած հանձնաժողով։ Հանձնաժողովը աշխատանքներ է իրականացրել սրբադասման սկզբունքների մշակման ուղությամբ, որոնք կներկայացվեն այս ժողովի, այնուհետ եպիսկոպոսաց ժողովի քննարկմանը։ Սրբադասման սկզբունքները ընդունելուց եւ հաստատելուց հետո հանձնաժողովը կշարունակի աշխատանքները սրբադասման կանոնի եւ ծեսի մշակման ուղությամբ։ Գոհունակությամբ ենք տեղեկացնում նաեւ, որ ծիսական հանձնաժողովը ավարտին է հասցրել մկրտության ծեսի կանոնի մշակման աշխատանքը, որը նույնպես կներկայացվի առաջիկա տարի ծրագրվող եպիսկոպոսաց ժողովի քննարկմանը։ Եկեղեցու ծեսերը ամենուր պիտի կատարվեն միակերպ ու անխաթար, առանց աղավաղումների, ինչը ցավոք տիրապետող է այսօր մեր եկեղեցում։ Անդրադարձ կատարելով կանոնական սրբադասման արդի տեխնոլոգիաների գործածության հայ ժողովրդի իրավունքների հետապնդման հանձնաժողովի աշխատանքներին, պետք է նշենք, որ առայժմ այդ հանձնաժողովների աշխատանքները չունեն գոհացնող ընթացք։ Մեր հորդորն է հանձնաժողովների ատենապետերին առավել նախանձախնդրորեն հետամուտ լինել հանձնախմբերի աշխատանքների կանոնավոր կազմակերպմանը, ի խնդիր մեր եկեղեցու կենսական հարցերի վճռման։ Թեմական ներկայացուցչական նախորդ ժողովում ընդունվեց թեմական կանոնադրության ուղենիշը, որը մեր կողմից հրահանգվեց գործադրության։ 3 տարի անցել այս ընթացքում որոշ թեմեր իրենց կանոնադրություններում ներառել են ուղենիշը, որոշ թեմերում աշխատանքները շարունակվում են, կան թեմեր, որոնք տակավին ձեռնամուխ չեն եղել ընդունված ուղենիշին կանոնադրությունների համապատասխանեցմանը։ Կարևորելով գործընթացը
բայնաթորից բազմիցս գրություններ ենք ուղղել թեմակալ առաջնորդներին, որպիսի այդ ուղղությամբ քայլեր նարագացվեն։ Կանոնադրության ուղենիշը որդեգրելու գործընթացում հապաղումը, որը դրսևորվում է առաջնորդների և թեմական վարչական կառույցների կողմից, անընդունելի է։ Այս վերաբերմունքով կասկածի տակ են դրվում թեմական ներկայացուցչական ժողովի հեղինակությունն ու կարևորությունը և իջիք դարձվում մինչ օրս ներդրված ամենքիս ջանքերը։ Ցանկանում ենք մեկ անգամ ևս ընդգծել, որ թեմական ներկայացուցչական ժողովը կյանքի է կոչվել 1995 թվականին ազգային եկեղեցական ժողովի կողմից նրա գումարման միջանկյալ ժամանակահատվածում զբաղվելու եկեղեցական կյանքը հուզող հարցերով։ Մեր ակնկալությունն է, որ առաջնորդներն ու թեմական կառույցները առավել նախանձախնդրորեն աշխատանք տանեն կանոնադրության ուղենիշը որդեգրելու ուղղությամբ։ Թեմական տիպային կանոնադրության ուղենիշը մշակվել և թեմերին գործադրության է հրահանգվել եկեղեցական մեր կյանքը կանոնական հիմքերով կառուցելու, միասնական սկզբունքներով առավել ամուր կազմակերպելու, մեր սրբազան ավանդությամբ մեր եկեղեցին զորացնելու նպատակով։ Լիահույս ենք, լիահույս, որ բարվոք ընթաց կունենա թեմերի կանոնադրությունները ուղենիշին համապատասխանեցնելու գործընթացը, անհրաժեշտ ենք նկատում ձեռնամուխ լինել սահմանադրության մյուս ի մասնավորի ազգային եկեղեցական ժողովի, Գերագույն հոգևոր խորհրդի, եպիսկոպոսատ ժողովի և թեմական ներկայացուցչական ժողովի գլուխների մշակմանը, որպիսի առանցին բաժինների մշակումով կարողանանք ամբողջացնել մեր եկեղեցու սահմանադրությունը աստիճանաբար։ Գողություն և փառք ենք մատուցում Աստծուն, որ բարվոք գործակցային ընթացքով առաջանում են աշխատանքները և հարաբերությունները նվիրապետական աթոռների միջև։ Համատեղ մեր ջանքերը պիտի առավել չափով ներդնենք մեր եկեղեցին իր կանոնական գործունեությունը և իր առաքելությունը արդյունավոր կերպով մեր ժողովրդի կյանքում իրականացնելու համար։ Մեզ համար գոհունակության առիթ է նաև հաստատել, որ անցել են սառը պատերազմի գաղափարական հակադրության ժամանակները, անխոչնդոտ և անկաշկանդ են մայրաթոր Սուրբ Էջմիածնի և մեր եկեղեցու նվիրապետական աթոռների և աշխարհասփյուռ թեմերի առնչությունները։ Եկեղեցու պարակտման, վերացման և խնդիրների կարգավորման բարի արդյունքների ակնկալիքներով գործակցային են հարաբերությունները Մեծ Իտան Անգլիկո Կաթողիկոսության հետ։ Շարունակական զարգացում են ապրում Հայաստանի Հանրապետության բազմակողմանի հարաբերությունները այլ պետությունների հետ։ Այս բարեհույս իրողությունները կարևոր նախապայմաններ են, որոնք հնարավորություններ են ընձեռում մեզ իրականացնելու բարեկարգությունները, որպեսզի մեր եկեղեցին առավել արդյունավոր իրագործի տիրավանդ իրարակելությունը և դյուրին կերպով կարողանա դիմակայել դժվարություններին ու փորձություններին, որոնց առավել չափով ենթակա է աշխարհասփյուռ մեր ժողովուրդը։ Մեր պարտքն է Պողոս Արաքյալի խոսքի համաձայն գործել աննվազ ջանքերով, որովհետև հարմար ժամանակի պիտի հնձենք, եթե չթուլանանք։ Թող ողորմած Աստված, որ կամեցավ հայոց փոքրիկ հոտի վերազարթոնքն ու առաջնորդությունը դեպի ազատ և խաղաղ կյանքի հորիզոններ, մեր հայացքը, մեր քայլերը և հավատավոր մեր գործերը ուղյալ պահի դեպի մեր բոլոր իղձերի մարմնավորման ուղիները։ Աստծո շնորներն ու օրհնությունը հայցելով ձեզ ամենքիդ բարի և արդյունավոր աշխատանք ենք մաղթում ժողովին ի պայծառություն մեր եկեղեցական և ազգային կյանքի։